Ողջույն Հայաստան, ողջույն Սփյուռք, ողջույն համայն հայություն, ողջույն երկրագունդ. Hello Armenia. Hello diaspora. Hello earth. Հայկական մշակույթը ունի հազարամյակների պատմություն։ Աշխարհում Հայաստանը ճանաչում են այնպիսի անունների շնորհիվ, ինչպիսիք են Արամ Խաչատրյանը, Մարտիրոս Սարյանը, Հովհաննես Այվազովսկին, Արնո Բաբաջանյանը, Գոհար Գասպարյանը, Շարլ Ազնավուրը, Անրի Վերնոյը, Գարզուն և շատ-շատ ուրիշներ։ Այս անունները կարելի է անվերջ թվարկել։ The culture of Armenia has the history of thousands of years. The world recognizes Armenia due to such prominent names as Aram Khachaturian, Hovhannes Ayvazovsky, Gohar Gasparyan, Arno Babajanyan, Charles Aznavour, Arni Vernoy, Juan Garzu, and many others. Այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպանության հովանուներքո Վաշինգտոնում տեղակայված կամավորներից բաղկացած հայերի համաշխարհային ասոցիացիան, Cadence երաժշտական կենտրոնի եւ Երևանի Արամ Խաչատրյանի տուն թանգարանի հետ համատեղ կազմակերպում են Արցանց բարեգործական դրամահավաք համերգ։ Today, under the auspices of the Armenian Embassy in the United States, the Armenians Worldwide Association, in collaboration with Cadence Music Center and Aram Khachaturian House Museum in Yerevan, has organized an online fundraising charity concert. Սա կոչ է խաղաղության սիրահարներին։ Դիմում ենք բոլոր հետևորդներին։ Միացեք մեր այս դրամահավաք համերգին։ Այս դժվարին օրերին օգուտ բերելով հայ երեխաներին և նրանց ընտանիքներին։ We are calling on peace lovers. Please join us to benefit Armenian children and their families in these hard and challenging times. Համերգին կմասնակցեն ճանաչված հայ մշակութային գործիչներ եւ երաժշտական խմբեր։ Այն կհերարցակվի Երևանի Արամ Խաչատրյանի տուն-թանգարանի համերգային դահլիճից։ The concert will feature renowned Armenian artists and ensembles and will be streamed from the concert hall of the Aram Khachaturian Music Hall in Yerevan. Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, միջազգային մրցույթների դափնեկիր, Գյումրու պատվավոր քաղաքացի, Վիեննայի օպերային թատրոնի եւ Մետրոպոլիտեն օպերայի մենեջերի Հասմիկ Պապյան նվագակցում է Արմենե Գրիգորյանը։ Honored artist of Armenia, laureate of international festivals, an honorary citizen of Gyumri, the soloist of the Vienna State Opera and the Metropolitan Opera, Hasmik Papyan, accompanist Armine Grigorian. Komitas Garuna. Ooh.
Կոմիտաս Ծիրանի ծառ Կոմիտաս Ախմարալ ջան։ Եվ եւս մի երգ Կոմիտասի ստեղծագործություններից։ Ելվում եմ։ Thank you.
Sonet Dashnamurayin Duet, Միջազգային մրցույթների դափնեկիր, Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսոր Արմինե Գրիգորյան եւ Միջազգային մրցույթների դափնեկիր Հայաստանի Հանրապետության նախագահի երիտասարդական մրցանակի մրցանակակիր Սոնա Բարսեղյան. Sonnet Piano Duet by prize winner of international festivals, professor at Komitas State Conservatory in Yerevan, and prize winner of international festivals, winner of RA President Youth Prize, Sona Barsaryan. Edward Mirzoyan, Shushanik, Pohadrutuna Dashnamuri Hamar, Avetik Pivaziani. Edward Mirzoyan, Shushanik, arranged by Avetik Pivazian. Thank you.
Aram Khachaturian romance suite գրված երկու դաշնամուրի համար. Aram Khachaturian romance from suite for two pianos. Komitas Sarajan, Hovarek. Komitas Sarajan, Hovarek. Thank you.
Alexander Harutyunyan, Romance, Tkhur Yerk yev Vals. Alexander Harutyunyan, Romance, Sad Song and Waltz from Suite for Two Pianos. Thank you.
Միջազգային մրցույթների դափնեկիր Կարեն Շահգալձյան, Ջութակ, նվագակցում է Արմինե Գրիգորյանը. Prize winner of international festivals Կարեն Շահգալձյան, accompanist Արմինե Գրիգորյան. Արամ Խաչատրյան, երգ պոեմ. Արամ Խաչատրյան, song poem. Thank you.
Edward Baghdasaryan, Nocturne. Edward Baghdasaryan, Nocturne. Իսկայժմ երգում է Հասմիկ Բաղդասարյան Դոլուխանյանը սոպրանո. Now performs Հասմիկ Բաղդասարյան Դոլուխանյան սոպրանո. Մշո ուխտի երգ Տիրամոր գովքը. Քե
Butanya'yı orur. Oh,
Մեր համերգի ավարտին ելույթ է ունենում Cadence ensemble-ը, հետևյալ կազմով. Սոֆի Միքայելյան, դաշնամուր, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, պրոֆեսոր Հակոբ Ջաղասպանյան, կիթառ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, Վարազդատ Խաչումյան, ջութակ, Բորիս Եգանյան, ակորդիոն, Գուրգեն Ամիրյան, կոնտրաբաս. At the end of our concert is performing Cadence Ensemble. Sofi Mikhaelian, piano, Hakob Jagatspanyan, guitar, Varazdat Khachumyan, violin, Boris Yeganyan, accordion, Gurgen Amirian, contrabass. Komitas Chinares, Yerkume Hasmik Baghdasaryan Doluhanyan. Էդվարդ Բաղդասարյան, երաժշտություն գրված դժվժիկ ֆիլմի համար, գործիքավորումը Սոֆի Միքայելյանի, մենակատար, կանոնահար, միջազգային մրցույթների դափնեկիր Նարեկ Գազազյան. Էդվարդ Բաղդասարյան, music from դժվժիկ movie, arrangement by Սոֆի Միքայելյան, solo քնուն Նարեկ Գազազյան. Thank you.
Կոմիտաս Վաղարշապատի պար Փոխադրումը Սոֆի Միքայելյանի Կոմիտաս Վաղարշապատ Dance Arrangement by Սոֆի Միքայելյան Նովա, քանի որ ջանիմ Thank you.
Aram Khachaturian, Lezginka, Gayane Baletits. Aram Khachaturian, Lezginka from Gayane Ballet. Այսքանը։ Մենք վստահ ենք, որ մեր մշակույթը միշտ կշարունակի իր հաղթարշավը աշխարհով մեկ, մեծ հպարտությամբ ներկայացնելով հային և Հայաստանը։ Վստահ ենք, որ հայ ժողովուրդը և ընդհանրապես աշխարհի բոլոր ազգերը պետք է ապրեն երջանիկ, համերաշխ և իհարկե խաղաղ երկնքի տակ։ Եվ նման բարեգործական միջոցառումները կծառայեն մեր մշակույթի, գիտության, գրականության և այլ բնագավառների զարգացման համար։ We are sure that our culture will continue its triumphant march around the world, proudly representing Armenians and Armenia. We are more than sure that Armenians, as well as other nations in the world, must live a happy life under a peaceful sky. And such charity events should serve and help to improve our culture, science, literature, and other fields. Թույլ տվեք բոլորի անունից մեր երախտագիտությունը հայտնել Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպանությանը և անձամբ պարոն դեսպանին, Հայերի համաշխարհային ասոցիացիային, Կադանս երաժշտական կենտրոնին, Արամ Խաչատրյանի տուն թանգարանին, շնորհակալություն բոլոր մասնակիցներին և իհարկե ձեզ, սիրելի հետևորդներ, ձեր ակտիվ մասնակցության համար։ And at the end of our concert, let us express our deepest gratitude to the Embassy of the Republic of Armenia in the US, to Mr. Ambassador, the Armenians Worldwide Association, Cadence Music Center, and to the Aram Khachaturian House Museum in Yerevan. We also want to thank all our artists and, of course, our followers for their active participation. Համերգային ծրագիրը ձեզ համար վարեցին Ձյաննա Մալխասյանը և Կարեն Քոչարյանը։ Today's hosts were Կարեն Քոչարյան and Ձյաննա Մալխասյան։